Արցախի գյուղական համայնքներում լինում են խնդիրներ, որոնք ուղղվում են հենց բնակիչների նախաձեռնությամբ ու համախմբվածությամբ, եւ դրա համար ֆինանսական օգնության անհրաժեշտություն չի լինում, բայց եւ կամ մտահոգիչ հարցեր, որոնց կարգավորման համար արդեն պետական միջամտություն է պահանջվում։ Իսկ գյուղատնտեսության նախարարության ներկայացուցիչների հանդիպումը համայնքի բնակիչների հետ առաջնահերթորեն ուղղված է առաջացած հարցերին լուծում տալուն։ Անկաշկան մթնոլորտում փորձում ենք բնակիչների հետ հանդիպել, ի հայտ բերել իրենց հուզող հարցերը, մոնիտորինգ կարելի անվանել ընդհանուր էությամբ և իրազեկման հետ կապված, և հարցերի հայտ բերման հետ կապված։ Գյուղական համայնքներում խնդիրները շատ են ու տարաբնույթ։ Բնակիչների մտահոգող որոշ հարցեր տարիների պատմություն ունեն։ Գյուղ ոլորտի պատասխանատուների հետ ամեն մի հանդիպում օգտագործում են իրենց խնդիրները ներկայացնել, որոնք սակայն շատ հաճախ գյուղատնտեսության բնագավառի հետ կապ չունեն։ Գյուղատնտեսության առնչվող հարցերը հաշվի կառնենք և հետագայում կընդգրկենք մեր ծրագրերի մեջ, իսկ կան հարցեր, որոնք գյուղնախարարությանը չեն վերաբերում, դրանք կուղղորդենք այլ նախարարություններին, որոնք կիրականացնեն այդ համապատասխան մոտեցումները։ Գյուղատնտեսության համակարգի ներկայացուցիչների շրջայցի գլխավոր նպատակներից մեկն էլ բուսաբուծության, ցանքաշրջանառության ու բույսերի պաշտպանության ներողված։ Ընդլայնվել է գարանացամշակաբույսերի ցանկը, մշակության մեջ են դրվել գարանացան այնպիսի կուլտուրաներ, ինչպիսիք են հնդկացորենը, հլածուկը, արևածաղիկը, կտավատը, սոյան, ոլորը, ոսպը և բազմամյա կերային խոտաբույսերը։ Դրանք ցանքաշրջանառության լավագույն բաղադրիչ լինելուց բացի հանդիսանում են տեխնիկական ու կերային կարևոր կուլտուրաներ, որոնց մշակությունը նախադրյալներ է ստեղծում ագրոմշակվող արդյունաբերության և անասնաբուծության զարգացման համար։ Պետական աջակցության համար նախապայման ենք դարձրել այդ միջոցառումների իրականացումը։ Դիտարկման հիմնական թիրախներից մեկն էլ եղել է դա, եղել է նաև համապատասխան միջոցառումների շարքի ուսումնասիրումը, որոնք ուղղված են բույսերի պաշտպանությանը մանավանդ այս շրջանում, և քիմիական պայքարի մեթոդով իրականացվող հրդեհավտանգ շրջանում կանխարգելիչ միջոցառումներին։ Գյուղատնտեսության փոխնախարար Վիլեն Ավետիսյանի գլխավորած խումբը եղել է Մարտակերտի շրջանի մի շարք համայնքներում։ Նախորդ տարիների համեմատ ցանքատարածությունների ավելացմանը զուգընթաց դրական տեղաշարժը նկատվում նաև դրանց կառուցվածքի բարելավման ուղղությամբ, ինչ չափազանց կարևոր է ցանքաշրջանառության կիրառման առումով, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հանրապետության հողատարածքները տարիներ շարունակ զբաղեցվել են աշնանացամշակաբույսերով, ինչը բացասաբար է անդրադարձել հողերի բերիության և մշակաբույսերի բերքատվության վրա։ Մեզ հետաքրքրում էր նաև համայնքում արկա վարելա հողերի մշակության աստիճանը, ինչ տեսակի մշակաբույսեր են մշակվում։ Իհարկե նաև արձանագրել ենք գյուղում արկա խնդիրները, ոչ միայն գյուղատնտեսական խնդիրները, այլ նաև այլ ոլորտների վերաբերող։ Որպես պետական աջակցություն այս տարի ևս հող օգտագործողներին պետական աջակցության ծրագրերի շրջանակներում մատչելի պայմաններով պարարտանյութեր և գարանացամշակաբույսերի սերմեր են տրամադրվել, ընդ որում զգալի մասը անհատույց, իսկ եգիպտացորենի սիսերի և լոբու սերմերը արժեքի 50%-ի սուբսիդավորմամբ։ Ինչ վերաբերում է նախաձեռնած այս շրջայցին, ոլորտի պատասխանատուները վստահեցնում են, դա Արցախի գյուղատնտեսության զարգացմանն ուղղված անհրաժեշտ քայլերից է։ Համապատասխան վերլուծությունները կատարելուց հետո և կլինեն արդեն և եզրակացություններ, ինչ և դրանից հետո արդեն կորոշենք մեր հետագա կատարվող քայլը։ Իհարկե սա շարունակական բնույթ է լինելու։ Գենադի Երեմյան, Հայկ Բաբայան, օր